Փառք մեր Տիրոջը, եղբայրներ, քույրեր, որ մենք այսօր այստեղ ենք, սա նրա ողորմությունն է, սա նրա շնորհքն է, որը Գողգոթայի խաչի վրա հաղթել է Հիսուս եւ բացել է փրկության ճանապարհը։ Եվ այսօր Սուրբ Հոգին մեզի պատրաստում է երկնքի համար եւ բերեք արձագանքենք նրան մեր կյանքով, թույլ տանք, տրվենք, որ նա մեզի պատրաստի։ Այսօր խոսքիս բնաբանն է հնազանդություն եւ անհնազանդություն։ Աստվածաշունչը խոսում է այս մասին եւ շատ կարևոր համարներ կա, կարծում եմ հասկացանք ինչի մասին է խոսքը, բայց եւ որ այդ համարները կարդում ենք մեր հավատքի նախահայրերի կյանքը, սկսած Ադամից ինչ ա բերել անհնազանդությունը եւ շատերի կյանքից ինչ ա բերել հնազանդությունը։ Ես կկարդամ Հռոմեացիս 5-րդ գլխի 19-րդ խոսքից, որովհետև ինչպես մեկ մարդու անհնազանդությունով շատերը մեղավոր եղան, այնպես մեկի հնազանդությունով շատերը արդար պիտի ըլլան։ Ուրեմն տեսնում ենք, եղբայրներ, քույրեր, ինչ եկավ մեկի անհնազանդությունով։ Առաջի մարդու Ադամի անհնազանդությունով մեղքը աշխարհ մտավ եւ մեղքը մահ ծնեց, մեղքը տառապանք ծնեց, աշխարհի մարդկության համար մեղքը ողբերգություններ ծնեց, դարերով մեղքը այդպիսի քաղցկեղի նման ինքը տարածվող, ընդլայվող, չարիք բերող հատկություն ունի, եղբայրներ, քույրեր, բայց կարդացինք շարունակությունը եւ մեկի հնազանդության միջոցով փառք այդ մեկի անվանը Հիսուս Քրիստոսի, որ ինքը նորից կյանքը բերեց, բացեց կյանքի ճանապարհը, փառք Տիրոջը, եւ Աստված ինչ ա ուզում ասի իր խոսքի միջոցով։ Տեսեք նաեւ կարդանք հլա Հռոմեացիս 16-րդ գլխի 26-րդ խոսքից։ Հիմա հայտնվեցավ մարգարեական գրքերը հավիտենական Աստծո հրամանով բոլոր հեթանոսներին, ճանչեցվեցավ հավատքին հնազանդվելու համար։ Տեսեք, հավատքին հնազանդվելու համար։ Ես չգիտեմ, միգուցե շատերը սխալ են հասկանում, որ Աստծո խոսքն ասում է ամեն ով որ հավատա։ Ես կասեի ամեն ով որ հնազանդվի։ Որտեվ գրված է, որ դևերն էլ են հավատում։ Գիտեք, դևերը գիտեն, որ Աստված կա, բայց չեն հնազանդվում Աստծուն։ Նրանք հակառակ են Աստծուն, եղբայրներ, քույրեր, եւ կարեւորությունը շեշտը այսօր պետք է դրվի հնազանդության վրա։ Եվ ավետարանը տարբեր համարներ կա, տարբեր համարների մեջ խոսում է այդ մասին, հասկացնում է եւ վկայություններ կա, որ օրինակ մենք կարդում ենք Եսթերի գրքը, Վաշթի թագուհին եւ որ թագավորը կանչեց, Վաշթի թագավորին չհնազանդվեց գնալու։ Եվ թագավորը իր իմաստուն խորհրդականների հետ խորհուրդ արավ եւ նրանք խորհուրդ տվին, ասին, եթե այսպես գնա, բոլոր կանայք սա տարածվելու է ու իրանց ամուսիններին անարգելու են, չեն հնազանդվելու։ Եվ թագուհին զրկվեց թագուհու այդ պաշտոնից, եղբայրներ, քույրեր։ Սա այս պատմությունները մեզ պետք է բան ասի, որ մենք հասկանանք, որ կարևորությունը այսօր հավատքի շեշտը դրված է հնազանդության վրա։
Եվ տարբեր վկայություններ կա եւ բաներ կա, որ հասկացնեմ Սուրբ Գիրքը մեզ, որ մենք կարդանք, որ մենք իմանանք, որ մենք դրանով դաստիարակվենք, որ այդ խոսքը մեր մեջ բնակվի, ինչպես 119-րդ Սաղմոսի մեջ ասում է, Տեր քո խոսքը թաքցրի իմ սրտի մեջ, որպեսզի քո դեմ չմեղանչեմ։ Տեսեք, էականը կարևորությունը, որ խոսքը մեր սրտի մեջ, մեր մեջ բնակվի, եւ մենք իմանանք, որ մենք պարտավոր ենք ավետարանին հնազանդվելու։ Տեսեք, ուրիշ այլ համարներ կա, օրինակ մենք կարդում ենք Եփեսացիս թղթից, օրինակ կարդում ենք, տեսեք, Պողոս առաքյալը ընդհանրապես ավետարանը ամեն ուղղությամբ, ամեն բնագավառի, ամեն մարդկային, ամեն կյանքի, ամեն կենցաղավորության վրայով խոսում է 6-րդ գլխից որդիների եւ ծնողների, որդիներ ձեր ծնողներին հնազանդ եղեք Տիրոջմով, որովհետեւ այդ է արժան։ Պատվեք ու հայրը ու մայրը, որ առաջին պատվիրանքն է խոստումով, որպեսի քեզ աղեկ լա ու երկար կյանք ունենաս երկրի վրա, ամեն։ Տեսեք, ես մի քիչ խավար եմ հիշում, մի վկայություն լսել եմ, որ վկայում էր այդ անձնավորությունը, որ մի վայրի մեջ, մի ինչ-որ բնակավայրի մեջ մարդիկ մահանում էին 50-ը չհասած, շատ անժամանակ մահանում են եւ հետո վկայում են, որ այդ տեղի ժողովուրդը, այդ զավակները իրանց ծնողներին անհնազանդ են եղել եւ անարգել են։ Եղբայրներ, քույրեր, տեսեք, սա կապված է, սա ասում է Աստված, եւ մենք բոլորս պարտավոր ենք, թե ծնողական, օրինակ ծնողներին ասում են մեկ բարկացնի ձեր որդիներին։ Մենք իրավունք չունենք մեր որդիներին անտեղի տեղը բարկացնել, մենք կարանք խրատենք ավետարանով, կարանք հանդիմանենք, բայց իրավունք չունենք անտեղի տեղը, հենց հենց տեղը բարկացնելու։ Մենք ամեն համարները ավետարանի պետք է հաշվի առնենք եւ հնազանդվենք Տիրոջմով։ Եվ տեսեք, կարող է այս համարը օրինակ խիստ թվա, բայց ես օրինակ մարդիկ կա ավետարանի համարներ կասում են խիստ է։ Ես խիստ չէի ասի, ես կասեի ավետարանի ամեն համարները օրհնյալ է, շատ օրհնյալ է։ Եվ տեսեք ինչ ասեմ երկրորդ Թեսաղոնիկեցիս առաջի գլխի 6-րդ համարից, քանզի Աստծոյ առջև իրավունք է ձեզի նեղություն տվողներին նեղություն հատուցանելը եւ ձեզի նեղություն կրողներից մեզի հետ հանգիստը, երբ Տեր Հիսուս երկնքեն հայտնվի իր զորավոր հրեշտակներով, բորբոքված կրակով վրեժ առնելու անոնցմե, որ Աստված չեն ճանչնա եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվիր, որոնք պիտի պատժվեն հավիտենական ավիրումով ու պիտի վտարվեն Տիրոջը երեսեն անոր զորությամբ փառքեն, ամեն։ Տեսեք, շեշտը դրված է ավետարանին չհնազանդվելու, երբ Տեր Հիսուս, գիտեք, սա չի վերաբերվում անհավատներին միայն, սա մեզ էլ է վերաբերվում եւ առաջի հերթին կասեի հենց մեզ է վերաբերվում, որոնք ավետարանին չեն հնազանդվում։ Եղբայրներ, քույրեր, օրինակ ամենատարբեր բաները կա, որ խոսում է Աստված ավետարանի միջոցով։ Տեսեք, այդ զորապետ Նեհեմիայի վրայով, որ բորոտ էր, չէ՞։ Տեսեք, Աստված ասավ, որ մարգարեն, այսինքն Աստված մարգարեի միջոցով ասավ, որ գնա լվացվի եւ կմաքրվես։ Տեսեք, այնպիսի պատվիրանքներ կա, մենք շատ ուշադիր պետք է լինենք, որ մեզ թվում է, թե դա էական բան չի։ Ինչ կարևորություն կա, որ մենք այսպես անենք կամ այնպես անենք։ Ինչ կարևոր է, որ մեր մազերը երկարի կամ կարճ լինի։ Գիտեք ինչ կա, կարևորությունը, գիտեք, մարդիկ իրանց նման են մտածում, իրանց մարդկային մտածելակերպով են մտածում։ Մենք պետք է ավետարանին հնազանդվենք ամեն կետի, ամեն բաների մեջ, գիտեք ինչու, որովհետև դա մարդը չի ասել, դա Աստծո բերանն է խոսացել եւ ասել է, որ երկար մազերը կնոջ փառքն է։ Եվ Նեհեմիան այդպես էր մտածում, եւ գայթակղվեց, խռովեց, նեղացավ։ Ինչ է, Ասորստանի այսպիսի են գետերը, ինչ պակաս գետեր են, այնտեղ չեն կարա, բայց եւ որ իրան հասկացրին, վերջապես կոտրվեց եւ արավ այնպես, ինչպես որ եւ բժշկությունն եկավ։ Ցեք եղբայրներ,
Սա մեզ բան ասում, սա սրանով Աստված մեզ բան հասկացնում։ Գիտեք, օրինակ 5 տականի մեջ Նեհեմիայի գրքում ասում է Աստված Մովսեսի միջոցով մի պատվիրանք էր տվել։ Երևի այդ ժամանակ էլ դե մարդիկ նույն մարդկային բնությունն է։ Նրանք էլ մտածել էին, որ ինչ կա, որ տաղավար սարքենք ու այդ տաղավարի մեջ նստենք։ Ինչ կարևորություն կա։ Մենք դրա երևի սենց էին մտածել, մենք դրա կարիքը չունենք։ Բայց այդ ժամանակ այդ ժողովուրդը հնազանդվեցին այդ պատվերին եւ տաղավարներ սարքեցին եւ տաղավարների մեջին նստեցին եւ ասում է մեծ ուրախություն եկավ։ Աստված ավելորդ բան կարող է ես ասեմ, դուք ասեք, մարդն ասի, բայց Աստված ավելորդ պատվիրանք երբեք չի տալի։ Նա գիտի թե ինչ ասեմ։ Նա միգուցե փորձում է մեր հնազանդությունը։ Ինչ կարիք կար Երիքով պարիսպների շուրջը այդքան պտտվել։ Չէր կար Աստված ասի, գնացեք ուղակի մոտեցեք պարիսպներին եւ աղաղակեք եւ պարիսպները պետքա վեր ընկնեն։ Ինչու Աստված այդպես ասավ։ Տարօրինակ է թվում, զարմանալի է թվում, բայց դրա մեջ գիտեք ինչ կա։ Աստված տենում է հլա մենք իր ասացի պես ենք անում թե չէ։ Աստված տեսնում է մենք հնազանդվում ենք իր ասածների պես։ Նույնիսկ կարող է փորձություն գա, փորձության մեջ փորձվենք, մենք Աստծո ասացի պես ենք անում, թե ասացի պես չենք անում։ Օրինակ 5 տականի մեջ հիշում եք այն ծեր մարգարեի փորձությունը։ Եվ որ իրան Աստված ասել էր, որտեղ որ գնաս, հատ չուտես, ջուր չխմես, որ ճանապարհով որ գնացել ես, այդ ճանապարհով հետ չդառնաս։ Բայց լուրջ փորձություն էր։ Այն մարգարեն էլ եկավ ասավ, ես էլ կուպես մարգարե եմ։ Հրեշտակն ասել է, որ կարաս գաս, հաց էլ ուտես, ջուր էլ խմես։ Եվ խաբվեց։ Եվ իր անհնազանդության համար շատ խիստ վճարեց։ Եվ որ դուս եկավ, գնում էր, առյուծը հանդիպեց, և առյուծը սպանեց այդ մարգարեին։ Էշին ձեռ չտվուց, բայց մարգարեին հարցերը լուծեց ոնց ասած։ Եղբայրներ, քույրեր, թող Աստված օգնի մեզ այս բաների մեջ, որ մենք ամեն բաների մեջ փնտրենք Աստծո բոլոր մանավանդ այս օրերի մեջ։ Տեր, քո կամքն է, այս ինչ հարցը, այս ինչ գործը։ Օրինակ, Ծննդոց գրքի մեջ հիշում եք այն տեղը, եւ որ սով էր, եւ Իսահակը ուզում էր գնա Եգիպտոս։ Եվ Աստված ասավ, մնա այդտեղ։ Ոնց էր այդ բանի անունը, ասավ մնա այդտեղ եւ մի գնա։ Եվ Իսահակը հնազանդվեց։ Եվ գրված է, որ Իսահակը ցանեց արտի մեջ իր սերմը եւ գրված է, որ 100-ապատիկ բերք տվեց։ Շատ էլ այդտեղ սով էր։ Միգուցե երաշտ էր, թե անձրև էր, բայց Իսահակը հնազանդվեց Աստծուն եւ չգնաց Եգիպտոս։ Մնաց Գերարայի մեջ, թե չի ասում, այդպես ինչ որ մի վայր էր։ Եվ ասում է, այնքան իր անասունները օրհնվեց, իր ստացվածքը օրհնվեց, որ Աբիմելիքը նույնիսկ վախեցավ, որտեղ դա բացահայտ երևաց, որ Աստված իր հետ է, եւ Աբիմելիքն ասավ, Իսահակին ասավ, գնա մեր մոտից, հեռացի մեր մոտից։ Եվ հեռացավ, եւ ուրիշ տեղ իր վրանները դրեց, եւ շատ զորացավ, եւ շատ։ Տեսեք, հնազանդությունը օրհնություն է բերում։ 5 տականի մեջ, 2-րդ օրինաց գրքի մեջ ասում է, այնտեղ կա հատուկ օրհնության, հնազանդության օրհնությունները եւ անհնազանդության անեծքները մի քանի թերթ Ես երկորը կարդում էի, մի քանի թերթ անեծքներ ագրած անհնազանդության վրայով։ Եղբայրներ, քույրեր, մենք մարդկայնորեն չմտածենք ամեն բարերի մեջ։ Մենք անենք այն ինչ որ Աստված մեզ ասում է։
Տեսեք Աստված ինչքան գնահատեց Մովսեսի ժամանակ Քաղեբի եւ ասма իմ ծառա Քաղեբը ուրիշ միտք ունեցավ եւ ամբողջ սրտով ինձ հնազանդվեց։ Եվ այդ ամբողջ սրտով հնազանդության վարձքը հետո ինչ ասավ Աստված։ Ասա դրա համար ես էլ իրան պետքա տանեմ խոստացած երկիրը եւ նա այդ խոստացած Քանանի երկիրը պետքա ժառանգի։ Տեսեք արդեն իսկ Աստված այդ մարդու համար օրհնություն բացեց։ Արդեն իր հարցը լուծված էր։ Եվ մենք կարդում ենք Քաղեբը հասավ Քանանի երկիրը եւ ժառանգեց։ Իսկ մնացածները, ովքեր որ անարգեցին Աստծո խոսքը, արհամարեցին եւ Աստված երթում արավ, ասա որովհետեւ իմ խոսքը արհամարեցին, չեն մտնելու։ Իրանց անհավատության պատճառով եւ գրված է եւ Պողոս առաքյալը Եբրայեցիս թղթում խրատական օրինակ է բերում եւ ասում է որ անհավատության պատճառով նրանց ոսկորները մնաց անապատի մեջ։ Պատկերացնում եք, եթե մի անձնավորություն չի թաղվում մնումա աղբի նման, սա անարգ մահ է, եղբայրներ քույրեր։ Աստված թույլ չի տալի որ հողին էլ արժանանա, աղբի նման գետնի երեսին մնում է։ Սա այս բաները, եղբայրներ քույրեր, այս վկայությունները, այս պատմությունները մեզ բան է հասկացնում, որ մենք ուղակի կարդանք, ոչ միայն կարդանք ու կանգ առնենք ու մտածենք այս վկայությունների մասին, այս պատվիրանքների վրայով, այս համարների, այս խոսքերի վրայով, հնազանդության շատ համարներ կարանք հանենք, շատ համարներ կա ավետարանի մեջ, որը կոչվում է, հասկացնում է հնազանդ զավակների պես եւ երիտասարդներ հնազանդ եղեք ծերերին հասկացնում է, ամենքդ իրար հնազանդալով խոնարհությունը հագեք, որտեւ Աստված անբարտավաններին հակառակակենեմ, բայց խոնարհներին շնորհք է տալի։ Տեսեք ամենատարբեր համարների մեջ շեշտվում է հնազանդությունը եւ անհնազանդության օրինակները մենք տենում ենք, որ անհնազանդությունը ի սկզբանե Ադամից սկսած անհնազանդությունները միշտ էլ վերջացել է ողբերգությունով։ Եղբայրներ քույրեր, թող Աստված օգնական հասնի, ով ում պետք է հնազանդվի, ինչ պետք է, մենք պետք է ավետարանը տրված է, մենք պարտավոր ենք։ Գիտեք, մեզ թվում է թե այդ հարցը այդքան կարևորություն չի։ Մեզ չթվա թե Աստված այդ համարներին, քրիստոնյայի արտաքինին եւ այլը ուշադրություն չի դարձնում։ Եթե նա ասել է, սա հավիտենական կանոն է եւ մենք պետք է, եթե ուզում ես օրհնություն ժառանգես, այդ որ դու մտածում ես այդ պատվիրանքի, որ դա էական բան չի, սխալվում ես, նա սխալ բան, ավելորդ բան չի ասում, նա գրել է այն ինչ որ մեզ համար անհրաժեշտ է ու պետք է, եւ եթե մենք ուզում ենք ուրախ լինենք փրկությունով, այդ ուրախությունը, փրկության ուրախությունը գա եւ մենք Աստծուց մենք օրհնություն, մենք պարտավոր ենք ուղղակի կոտրվել, խոնարհվել ու հնազանդվել ավետարանին։ Թող Աստված օգնի եղբայրներ քույրեր։ Մենք գիտեք տարբեր եկեղեցիներ կոչված, ես չգիտեմ, քրիստոնյաներ, մենք մարդկանց նայելով օրինակ չվերցնենք։ Մենք ոչ մեկից օրինակ չվերցնենք, մենք օրինակը վերցնենք ավետարանից, դուք մեկ նայի, որ այս ինչ հովիվն է, այս ինչ հովի եկեղեցին է, այս ինչն է, այն ինչն է, կգա այդ օրը եւ Աստված Աստծո խոսքը Հիսուս ասավ, ես չեկա դատելու, իմ խոսքը վերջին օրը պետքա դատի, իրավիճակները փոխվելու է, այն մարդիկ, որ այստեղ այնպիսի անուն ունեն երկրի վրա եւ չգիտեմ, այնտեղ կարող է գլուխները կախանեն։ Այն մարդիկ, որոնք անտեսված են, կարող Աստված փառավորին դեղ։ Մենք ուշադիր լինենք եւ ավետարանը հաշվի առնենք եւ հնազանդվենք ավետարանին, եթե ուզում ենք, որ մենք ուրեմն ուզում ենք օրհնություն վայելել։ Տերը օգնի մեզ, Աստված օգնական հասնի եղբայրներ քույրեր, այս բաների մեջ եւ մենք ուրեմն հիմա նայենք, եթե մեր կյանքի մեջ անհնազանդություններ կա, բերեք ժամանակը ավելորդ քամուն չտանք եւ եթե մենք անհնազանդություն կա մեր կյանքի մեջ,
այս աղոթքի մեջ մենք պետքա բերենք Տիրոջը։ Պետքա խնդրենք զղջանք նախ եւ խնդրենք, որ Տերը ների մեզի եւ բերեք մեր անհնազանդ, մեր կյանքի մեջ նայենք, ինչ անհնազանդություններ կա։ Ինչ անհնազանդություններ կա։ Նույնիսկ եթե գրված է որ միտեղ ժողովելը մեկ թողա, սասելա նա եւ մենք անտարբեր ենք, բաց ենք թողում, մենք մեզ վնաս ենք բերում։ Եվ ամեն բաները քննենք, եթե մենք լսում ենք ու գիտենք, որ մենք բաժին ունենք ու մենք չենք ապաշխարում, չենք ուղղվում, մենք չենք ապաշխարում։ Մենք ժամանակ ենք կորցնում։ Մենք կարող է երկրորդ հնարավորությունը չլինի ապաշխարելու։ Մենք չգիտենք։ Դրա համար լուրջանանք մեր ապաշխարության եւ մեր փրկության համար։ Ես կասեի, ոչ թե լուրջանանք, շատ լուրջանանք, որովհետեւ մենք հաշվետու ենք նրան, եղբայրներ, քույրեր, եւ այսօր այս օրերը հենց սրա համար է, որ մենք պատրաստվենք, որ մենք արձագանքենք Տիրոջը Սուրբ Հոգուն, տրվենք, որ նա մեզի մենք պատրաստվենք ու նա մեզի պատրաստվի։ Նա փրկությունը ցույց է տալի, ովքեր իրանց ճանապարհներին զգուշություն են անում։ Իրանց զգուշություն անողներին, օրինակ իմ կյանքի մեջ Աստված հատուկ կետերի վրա հայտնություն ա տվել։ Այս ինչ բանը եւ տհել եմ, որ ես սխալ եմ այդ բանի մեջ։ Եվ ես անպայման ապաշխարել եմ դրա համար։ Եվ պատրաստ եմ այն ինչ որ ցույց տա, այն ինչ որ Աստված իմ կյանքի խավար կետի վրա լույսը գցի, ես անպայման ապաշխարեմ եւ ուղղվեմ, եղբայրներ, քույրեր։ Սա է ապաշխարությունը։ Եթե ոչ մենք լսում ենք, չենք անում, մենք մեզ դուք ես խափում ես, դուք ես թշնամություն ես անում, թող Տերը օգնի, եղբայրներ, քույրեր, որտեղ սա ամենակարևոր աշխարհի վրա ամենակարևոր հարցն է, որ մենք ջանք անենք ամեն կերպ փրկության համար։